այստը գոյություն ունի սենսոր, որը երբ որ տականում է, լույսը բարձրանում եւ ձայնը դուրս գալիս, քիչանը շարժվում է։ Այս դեպքում օրինակ եթե մարդուն տեսողական խնդիրներ, ձայնը լսելու մեկը հասկանա, որ ջուրը եռացել է, իսկ եթե ունի լսողական խնդիրներ, լույսերից կտեսնի, որ արդեն հարկավոր է անջատել։ Թումոյի սաներն այս թեյնիկը պատրաստելու համար երկար են աշխատել։ Եվ այսօր Թումոյի ծննդյան արթի որոշել են այն վերջնականապես ցուցադրել թե ընկերներին եւ թե այցելուներին։ Թումոյի ստեղծարար կենտրոնում նրանք միակը չեն։ Կենտրոնի ստեղծման սկզբից բազմաթիվ երիտասարդներ հնարավորություն են ստանում ուսումնասիրել 21-րդ դարի կարևորագույն ոլորտներ, ինչպիսին անիմացիանը, թվային մեդիան, համակարգչային խաղերի եւ կայքերի պատրաստումը։ Այս ամենին զուգահեռ ձեռք են բերում ինքնուրույն մտածելու, թիմում աշխատելու եւ հաղորդակցման հնարավորություն։ Նպատակ ունենք ավելի ու ավելի շատ պատանիներ ընդգրկել մեր ծրագրում, որպեսզի նրանց տանք 21-րդ դարի հմտություններ, որպեսզի նրանք դառնան ավելի գիտակ, հա, երիտասարդներ ապագայում։ Ընորենի խոսքով վաղուց կար այնպիսի մի վայր հիմնելու գաղափարը, որտեղ երիտասարդները սովորելու եւ իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալու հնարավորություն կունենային։ Կենտրոնի անունը նույնպես պատահական չեն ընտրել։ Մեր Թումանյանի այգին երեխաները վաղուց լսել են, որ իրենք գոչում են Թումո այգի։ Եվ այս տարածքը ամբողջ միշտ եղել է Թումո։ Եվ մտածել ենք, որ երեխաներուն հարազատ մի բան լինի եւ այդ անունը որդեգրել ենք։ Նա տալիս է նաեւ շատ կարեւոր բանը, դա թվային աշխատանքն է։ Մենք սովորում ենք, թե ինչպես կարող ենք օգնել իրար, որպեսզի ավելի առաջ գնանք եւ ավելի մեծ միավորներ բաստակենք։ Թումոն ստեղծվել է 2011 թվականին եւ այս ընթացքում մոտ 10,000 երիտասարդ է հաճախել կենտրոն։ Ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը յուրահատուկ կրթական միջավայր է 12-ից 18 տարեկան այն պատանիների համար, որոնք հետաքրքրված են արվեստներով եւ տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Այստեղ երեխաները բացահայտում են նոր տեխնոլոգիաների եւ թվային մեդիայի բազմազան աշխարհը։ Շատերի համար այն կարող է հիմք դառնալ համակարգչային ոլորտում մասնագիտանալու համար։ Աննա Բադալյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօրի համար։